Mer haydenik azatan kach vor aprenes dare dar yur vortiket art kanchumen azatan kach hayastan yur vortiket art kanchumen azatan kach hayastan Amen ein Tag mahe mie, mart mi an kampit merni, bait zierani vor jurasgi, azat utiam kezohvi, bait zierani vor jurasgi, azat utiam kezohvi. Երազիմ երկիր հայրենի Հարգելի պատվիրակներ, Հայաստանի Հանրապետական կուսակցության 17-րդ համագումարին իր օրհնությունն է բերել Մայրաթոր Սուրբ Էջմիածնի դիվանապետ Գերաշնոր Տեր Արշակ Եպիսկոպոս Խաչատրյանը, ում սիրով հրավիրում եմ ամբիոնի մոտ։ Աղոթենք, օտենք այս։ Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, միասին խնդրում եմ, Հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ եղիցի անունքո, եգեսցե արքայությունքո, եղիցին կամքո, որպես հերգինս իր հերգրի, ըզհաց մեր հանապազորդ տուր մեզ այսօր, և թողում ես պարդիս մեր, որպես և մեկ թողունք մեր օծպարդապանած, և մի տանի ըզ մեզ ի փորձություն, այլ բերգյա ըզ մեզ իչարե, Զիքո արքայություն և զորություն և փառք հավիտյանս ամեն։ Ըս գործս ծերած մերոց ուղիղ արայի մեստեր և ըս գործս ծերած մերոց հաջողիա մեզ ամեն։ Հայաստանի Հանրապետության մեծարգո երրորդ նախագահ, Հայաստանի Հանրապետական կուսակցության նախագահ, Արգարժան պատվիրակներ, այսօր ես մասնակցում եմ Հայաստանի Հանրապետական կուսակցության 17-րդ համագումարին, այն համոզումով, այն մտածումով, որ Հայաստանի Հանրապետական կուսակցության համագումարը դադարել է լինել զուտ կուսակցական մի միջոցառում։ Այն առավելաբար կապված է մարդկանց այնպիսի մի խմբի միջոցառման իրականացման հետ, որի գործունեությունը կապված է Հայաստանի Հանրապետության անկախության կերտման պատմության հետ։ Սամբի պատմություն է, որը կերտվել է Աշոտ Նավասարդյանի, Վազգեն Սարգսյանի, Անդրանիկ Մարգարյանի և ներկայիս մեր նախագահի պարոն Սերժ Սարգսյանի գործուն ջանքերով և եռանդով։ Այն մի պատմություն է, որ ընդգրկում է Հայաստանի Հանրապետության մաքարումների, զրկանքների և հաղթանակների պատմությունը։ Այսօր առավել քան երբևէ, երբ մեր երկիրը դիմագրավում է ծանրագույն փորձություններ, երբ արհավիրքը մուտք է գործել յուրաքանչյուր հայ օջախ, առավել քան անհրաժեշտ է ազգային հոգևոր լիցքերով զինավառված այդպիսի գաղափարախոսություն կրող քաղաքական, հասարակական, ազգային ուժերի համախմբումը և գործուն մասնակցությունը և ներգրավածությունը ազգային հասարակական մեր կյանքին։ Եվ այս առումով մեծապես ողջունում եմ
եւ հաջողություն եմ մաղթում Հայաստանի Հանրապետական Կուսակցության համագումարի աշխատանքներին։ Այսօր, երբ մեզ պարտադրվում է խաղաղության օրակարգ, ես ուզում եմ հիշել Հանրապետական Կուսակցության հոգևոր գաղափարական հոր Նժդեհի խոսքերը, թե խաղաղությունը ոչ թե նվիրվում է, այլ նվաճվում։ Եվ խաղաղությունը ձեռք բերելու համար մեզ պարտադրված ներողամտությունը ավելին չէ, քան թուլությունը և տկարությունը։ Նժդեհը, որին հաճախ մեղադրել են ոչ քրիստոնեական հայացքներ ունենալու մեջ, լավագույնս ձևակերպել է Քրիստոսի կերպարը իր մտածումների մեջ։ Ներողամտությունը ուժեղների առանձնաշնորն է, ասում է Նժդեհը։ Ներողամտությունը արժեք է ստանում, երբ դրսևորվում է այն դեպքում, երբ կարող է նաև չդրսևորվել։ Ուրեմն, սիրելի պատվիրակներ, լինենք ուժեղ, լինենք հզոր, որպեսզի մեր ներողամտությունը աստվածային առաքինություն ընկալվի և ոչ ընդամենը թուլություն և տկարություն։ Նորից ու նորից հաջողություն եմ մաղթում համագումարի աշխատանքներին և Տերը օգնական և պահապան մեր երկրին և մեր ժողովրդին ամեն։